Եվ քանի դեռ փակ է մեր հուշակարը, այն ունի բացման և իցույց դնելու իր ողջ գեղեցկությունը։ Եվ այս պահին սիրով ուզում եմ հայտարարել հուշակարի բացման արարողակարգը։ Հուշակարի բացման պատիվը տրվում է Արմավիրի մարզի մարզպետ Համբարձում Մաթևոսյանին, Սաշա Գալստյանի հայրիկին, Վաճագան Գալստյանին և իհարկե ընտանիքի բարեկամ Տերմորոսարի գլխավոր տնորեն Խորենին, այդպես են նրան կոչում այս ընտանիքը, այնպես ջերմ ու այնպես սիրով, որ կարծես նա այս ընտանիքի անդամն է։ Մեր ջերմ ծափերով խնդրեմ նրանք թող մոտենան և բաց անեն այս հրաշակերպ հուշաթարը։ Thank you.